Վալի Մոհամեդային հազարավոր մարդկանցից է, ովքեր փախուստի են դիմել պատերազմական գոտուց հայտնվելով Բանուում տեղակայված ժամանակավոր ճամբարներում։ Նա նշում է, որ այժմ նա իր դստեր և կնոջ հետ բնակվում է Վրանում ծայրահեղ ծանր պայմաններում։ Վերջինս 3 տարի առաջ վիրավորվել էր իր հայրենի գյուղում ռմբակոծությունների ժամանակ։ Նա նշում է, որ այս անգամ ռմբակոծությունները սկսվելուց անմիջապես հետո նա իր ընտանիքի հետ փախուստի դիմեց։ Պակիստանի պաշտոնյաները հայտնում են, որ գրանցել են Հյուսիսային Վազիրիստանը լքած բոլոր փախստականների անունները։ Պետական ճամբարներում տեղակայված փախստականներին տրամադրվում է սնունդ և դրամ։ Շատերը խուսափում են ճամբարներից, վարձելով բնակարաններ կամ բնակություն հաստատելով հյուրընկալ տեղաբնակների տներում։ Սակայն այժմ առաջին օգնության և սննդի մատակարարման պայմաններում ՄԱԿ-ի համաշխարհային սննդի ընկերության ղեկավար Լորի Քաստրը նշում է, որ ուշադրությունը կկենտրոնացվի կանանց խնամքի վրա, քանզի վերջիններս ամենապաշտպանն են, հատկապես կանայք, ովքեր կորցրել են իրենց ամուսիններին մնալով երեխաների հետ։ Տեղահանվածների թիվը հասնում է 1 միլիոնի։ Շատ կանայք և երեխաներ հաստատվել են Բանուի դպրոցներում, որոնք այժմ փակ են, սակայն սեպտեմբերին դպրոցների բացվելուց հետո հայտնի չէ, թե վերջիններս ուր ստիպված կլինեն տեղափոխվել։ Եվ սա է այստեղ հայտնված տեղահանվածների ամենամեծ մտավախությունը՝ անորոշությունը և վախը սեփական ապագայի հանդեպ։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։